Արգելի բարեկամներ, բարի լույս բոլոր դրանցով, ովքեր միացել են մեզ, շարունակելով մեր ուղիղ եթերը, ներկայացնում իմ հյուրին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ, պարոն Ալեն Սիմոնյան. Պարոն Սիմոնյան, բարև ձեզ, բարի լույս, շնորհակալություն ունեմ, տաղավարում եք, ինչպես է սկսել օրը? Օրը դեռ ժամային գոտիների հետ պայքարով է սկսել, կարելի ասել, որ ավելի հաջող, քան երեք. Հեռուստաեթերների ձեր թողարկումները նայելով, մի բան կարամ առանձնացնեմ, որ եթե ոչ բոլորը, ապա մեծամասնության մեջ հաղորդավարի, լրագրողի կամ բանավիճողը բավական ագրեսիվ է տրամադրված, կարա գոնե բացատրեք ինչով է պայմանավորված նման ագրեսիան, ինչու են ագրեսիվ հիմնականում տրամադրված։ Ուզում են հետաքրքիր սարքել հաղորդումը, դե հետաքրքիր է եթերով իշխանության ներկայացուցիչին ինչ-որ ծուղակի մեջ գցել, ինչ-որ ձևով ճնշել, գիտեն, որ ես նաև խոսքի առումով ինչ չեմ զսպում հաճախակի և սուր արտահայտություններ կարող եմ անել, կարծում եմ նպատակը մեկն է, ծրագիրը էլ ավելի հետաքրքիր և դիտարժան սարքել է։ Դո կտորներ հատվածներ և տարածել, պարոն Սիմոնյան ասացա, Դե նայացում մասին է խոսքը, լինում են նաև լրագրողներ, որոնք որ հատուկ միտում են ունենում, ինչ-որ մի բան ապացուցել իր սեփականատիրոջը, կամ, չգիտեմ, իրենց գումարի համար են հաճախակի անում, որպեսզի ցույց տան, որ տեսակ Ալենին կանչեցինք և իշխանության ներկայացուցիչին հենց հարցեր տվեցինք, որ հիմա դա պատտվում է և այլ, տարբեր պատճառներ կարող են լինել, ընդհանրական ասելը շատ դժվար է, կան բնական է նորմալ լրատվական միջոցներ, կան բնական է ֆեյքեր, որոնք վճարվում են, դա ապացուցված է, որ վճարվում են, թե ենթադրություն, այո, ապացուցված է, որ վճարվում են, ասեմ, որ նույնիսկ մոտավորապես գումարը գիտենք, որ ենթադրենք ինչ-որ նյութի հետ կապված, գովազդ է դրվում համացանցում, մոտավորապես ծախսում են 10-12 հազար դոլար, որպիսի մեկ ամսվա մեջ, որպիսի նյութերը, վերնագրերը ավելի շատ պտտվեն և մարդկանց ավելի շատ նյարդայնացնեն, լարեն մեր դեմ, կարծիք ձևավորեն, կան լրատվական կայքեր, որոնք ունեն հենց իրենց ֆեյքերը, որոնք որ նյութը տեղադրելուց հետո հենց այդ նյութի տակ սկսում են իբր իրար մեջ քննադատություն կամ իրարամերժ արտիկներ, որ զրույց լինի, վեճ լինի, կան նաև էջեր, որոնք իբր համակիրներ են, հա, համակիր են հանդիս որպես ներկայանում և պահիտակ մեկ էլ փոխում են և սկսում են քննադատել, վիրավորել, մի խոսքով մի մեծ համակարգ է գործում և ցավոք սրտե այդ համակարգը գործում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի մոտից վերցրած, գողացված փողերի հաշվին, նախկինում։ Կոնես մի տարվա մեջ նայեք ինչ մեծ գումար է անում, եթե ձեր նշած 12,000 դոլար ամսամբաժանում։ Այո, աշխատաշուկա փող ենք հետ բերում, բայց դա տհաճ փող է։ Դա հակաօրինական է։ Չէ, իրականում անօրինական որևից է, դա անբարոյական է, որ կարելի է մարդու մասին սուտ գրել, կարելի ասենք իմ ասածից ինչ-որ մի կտոր վերցնել, ենթատեք տեքստից հանել, հա, բովանդակությունից հանել և ուրիշ ձև ներկայացնել, դրանով հաճախ է իմ հետ կապված մասնավորապես։ Մտավախություն չկա, որ նման տարափը հասարակության լայն շերտերի մոտ կարա հիասթափություն առաջացնի այս ազնիվ զգացմունքների նկատմամբ, որ ամբողջ ազգը վարակված է։ Տեսեք, մի շատ հետաքրքիր օրինակ կարող եմ բերել, կար հակառակ իրականությունը, երբ առաջ բոլոր հեռուստաընկերությունները և բոլոր կայքերը անում էին հակառակ, այսինքն պատմում էր, որ Սերժ Սարգսյանը լավն է, երկիրը լավն է, հայլուրը իր նայում տպավորություն էր, որ դու Շվեյցարիայում ես ապրում և ամենաառավոտ արթնացել ես մի զարգացած երկրում, բայց մարդը ենթագիտակցաբար ներքո զգում էր, որ անարդարություն է և ինքը հոմ գիտեր, որ ինքն էր ապրում այդ քաղաքում, ինքը ապրում էր, ինքը գիտեր, որ դա սուտ է, հիմա հակառակն է տեղի ունեմ, ինչքան էլ իրանք տանջեն, ինչքան էլ իրանք իրանց գումարները ծախսեն, մարդը այդ արդարության ներքին զգացմունքը ունի, ինքը գիտի, որ այնուամենայնիվ տենց չի, տեսեք, մենք եթերով նույնիսկ խոսում ենք ֆեյքերի մասին, գիտեմ, որ տենց ֆեյքեր են աշխատում և դա շատ երկար և շատ մեծ գումարներ է պահանջելու, որպեսզի ինչ-որ նպատակի ասել, ես դրան չեմ հավատում, որտև գիտեմ, որ հայ մարդը ենթագիտակցորեն և ինստինկտից ելնելով, իր տեսակից ելնելով, զգում է և գիտի, թե որն է ճշմարտությունը, նույնիսկ այն ժամանակ, երբ որ ինքը կարող է միգուցե ինչ-որ տեղ զայրանում կամ ինչ-որ բան է կարդում, որ իրեն հավատալի, արժանը հավատալ։ Լավ, ֆեյքերից անցնենք առաջ, որ միլտակ գեներալ Մանվել և Ռոբերտ Քոչեյան, այսինքն երկու կետով բացահայտումներ և այլն երկուսն էլ կալանավորված են,
դա առաջին իսկ ինչպես ասես որ երկուսի գործը միանգամից բացահայտվեց, որովհետև այնպեսի տպավորություն էր, որ հեսա հեղափոխությունը լինի, մենք տեսնելու ենք հսկայական քանակով ձերբակալումներ եւ այլն։ Ըստ ձեզ ինչու երկուսը եւ ինչու հենց նրանք առաջիններից էին։ Նախ եւ առաջ ոչ միայն այդ երկուսը, կամ բազմաթիվ քրեական գործեր, որոնք հիմա ընթացքում են, դա Ալեքսանդր Սարգսյանի տղայի հետ կապված Միրան Հակոբյանի հետ կապված, Էլմիս տղայի հետ կապված էլ կա, Լևոն Երանոսյանի հետ կապված, եւ մի կարեւոր բան եմ ուզում ասել, որ այնինչ որ մենք խոսում ենք, այն անունները ինչի մասին մենք խոսում ենք, այդ անուններով չի ավարտվել, այսինքն հարցը ժամանակի խնդիր է, որովհետեւ քննիչներ եւ իրավապահ մարմինները աշխատում են օր ու գիշեր, բայց ամեն մեկի քրեական գործը մի քանի տասնյակ հատոր կարող է լինել, ել չեմ ասում, որ շատ կարևոր է իրավական հիմնավորումները ճիշտ գտնել, որպեսզի հնարավորություն չտալ վաղը մյուս օրը այդ մարդկանց ինչ որտեղ բողոքարկել կամ ինչ որ ձևով խուսափել պատասխանատվությունից, այսինքն շատ մանրակրկիտ աշխատանքներ են տեղի ունենում։ Դուք ապրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ գիտեք, թե օրինակ դատական process-ը ինչքան կարող է տևել։ Ինչ վերաբերում է ինչու այդ երկուսը, որովհետեւ այդ երկուսի հետ կապված առաջնային տվյալներ կային եւ այդ տվյալները հաստատվեցին։ Դա ուղղակի նա պայմանավորված չի եղել կամ որևէ ձևով։ Դա դուք ընդունում եք, որ մեր ժողովուրդը լինի Հայաստան, Արցախ թե Սփյուռք, սպասում է, այն որ կարևոր չէ, տնտեսության մասին են խոսում, ներդրման մասին են խոսում, ինչ կարևոր է, ինքը տեսնի, այ այս մեկը պատժվեց, մյուսը պատժվեց, այսինքն մարդկանց մեջ ում ճակատագրերն են խեղվել, Սփյուռքն է եռապատվել տարիների ընթացքում, ունեցվածք են խլել եւ այլն, իրանք սպասում են պատժված մարդկանց։ Դուք ընդունում եք, որ սպասում են մարդը։ Ես կարծում եմ, որ մարդը ընդհանրապես հայերի մասին չի խոսքը, միայն մարդը իրայությամբ action-ի սիրահար է, ինքը սիրում է, երբ որ ինչ-որ բան է կատարվում, եւ Հռոմի պատմությունից այս կողմ կարծում եմ որևիցե բան չի փոխվի, երբ որ գլադիատորները դուրս էին գալիս եւ սկսում էին իրենց պայքարել եւ մարդիկ ձեռքով այսենց լայքով կամ դիսլայքով որոշում էին ճակատագիրը, եւ այսօր նույնպես մարդիկ բացի ամեն ինչից բնական է սիրում են, երբ որ ինչ-որ բան է կատարվում, դրա համար Facebook-ը այդտենց հետաքրքիր է, դրա համար լուսանկարը շատ ավելի հետաքրքիր կարող է լինել եւ քաշել մի խոսքով անկեղծ լուսանկարը։ Չէ, ոչ մի, ասենք կարելի է, ասենք չգիտեմ, իմ հետ կապված այնպես բաներ են եղել, որ ասենք իմ ու կնոջս նկարն են դրել, գրել են ուղակի կապշեք, երբ տեսնեք, թե ինչ, եւ վերջի վերջում բացում ես մեջը, չգիտեմ, ասենք ապուշ նկար է դրած, բայց նյութը բացում են, որպեսզի տեսնեն, թե Ալենը եւ իր կինը փողոցով ինչ են քայլում։ Նման բաներ շատ են լինում։ Տեսեք, անդրադառնում ենք ոնց լինի դարձալ կեղծիկին ու ֆեյքին ենք անդրադառնում։ Դրա դեմ այս հարցը փակված է, պետությունը որևէ քայլ չի կարա։ Չէ, մենք դա չի վերահսկում։ Մենք մտածում ենք եւ աշխատում ենք, ես մի նախաձեռնություն ունեմ, կարծում եմ, որ օրենսդրական առումով մենք պետք է լուծում տանք դրան, բայց ամբողջ աշխարհը այս խնդիրը ունի, նույնիսկ թե Ամերիկայում, եթե չեմ սխալվում, նախագահ Տրամփը ասում է fake news եւ այլը, Հայաստանում նույնպես այդ խնդիրը կա, ուղղակի մեզ փրկում այն բանը, որ Հայաստանը շատ եւ ընդհանուր հայերը հենց իրար հետ փող կապված լինելով մեր մեջ այդ ինֆորմացիայի փոխանակությունը նաև տեղի ունենում անձնական շփումից ելնելով, ճիշտ է, հաճախ ես օրինակ եթերներից մեկում այստեղ Ամերիկայում այնպես բաներ իմացա իմ մասին, բավականին զարմացել էի, այնպեսի լուրեր իմացա, այնպեսի նորություններ իմացա, որ զարմացած էի։ Պարոն Սիմոյան, վարչապետը բազմիցս խոսում է, եկել է ժամանակը քաղաքական հեղափոխությունից տնտեսական հեղափոխություն անցնելու։ Ո՞նն է այդ բանաձևը, ո՞նց քաղաքացուն բացատրել, որ դուք կատարել եք ձեր ընտրությունը, լեգիտիմության մեջ ոչ ոք չի կասկածում իշխանության, այ հիմա պետք է աշխատենք, մենք ստեղծել ենք պայմաններ, ձեզնից էլ ոչ ոք չի գալու հարկերով վախացնի, չգիտեմ ինչ որ պատժամիջոցներ կիրառի, բիզնեսի հետ կապված հարցեր առաջացնի, հիմա հավասար են բոլորը օրենքի առջև, սկսեք գործունեություն ծավալել, ո՞նց անեն մարդը։ Տեսեք, կարծում եմ դա միայն ժամանակը կօգնի դրան, որովհետև մարդկանց մեծամասնությունը, ովքեր որ կարծիքի են ձևավորում, մարդկանց մեծամասնությունը, ովքեր որ համացանցում են իրենց ժամանակը անցկացնում, նրանք մեծ տնտեսվարողներ չեն։ Դու դա բնական է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը տնտեսապես մեծ զարգացած երկիր չի եղել, եւ այդ մարդկանց մեջ փոփոխություն կարող է լինել միայն այն ժամանակ, երբ որ իրենք իրենց վրա զգան տնտեսական փոփոխություններ, այսինքն իր գումարը գրպանի ավելանա, ինքը ավելի լավ սկսի ապրել։ Դրա համար մի քիչ ժամանակ է պետք, որտեղ մեծ տնտեսվարողները արդեն դա զգում են։
Այսինքն առաջին փուլը, առաջին քայլը արված է։ Ինքը ինչ որ մեկին փող չի տալիս, որ իրան չնեղացնեն, ինքը ապրանք բերելուց խնդիր մոտը չի առաջանում, ինչ որ թույլտվություն վերցնելու համար մոտը խնդիր չի առաջանում, բայց մյուս օղակին այդ ազդեցությունը, որ ինքը գին կեժանացնի, որտեղ այլևս այլ ծախսը չունի, դեռ չի հասը։ Բայց ես վստահ եմ, որ այդ տրամաբանությունը եւ գիտակցությունը կա բոլորիս մոտ, որովհետեւ 70-80 միլիոն ավելի շատ ՀԴՄ է տպվել այս մի փոքր հատվածում, քան անցյալում։ Այսինքն մարդկանց կողմից վստահությունը պետական համակարգի վրա կա։ Եվ ել չեմ ասում, որ դա դարձավ նորմալ։ Այդ նորմալ է, որովհետև դա այնպես էլ պետք է լինի, եւ ես սա չեմ ասում որպես մի բան, որը որ մեր ես այսպես ասած վաճառում եմ, հա, հարության վրա։ Դա ենք ասել։ Նախքին ես որպես նախքին Երևանի քաղաքի խաունթից ՀԴՄ պահանջելը դա դիտարկում եմ որպես լավ հեսա կտանք, այսինքն այս վաճառողի կամ ղեկավարի մոտ բանկա լավ, որ ուզում ես կտանք, այսինքն այստեղ խանութում կամ եվրոպական որևէ երկրում անգամ զարմանալի է զարմանքը վաճառողի, այսինքն դրան մենք հասանք, նույնն էլ ես հիշում եմ ամրագոտի կապելու ժամանակ, երբ որ մի քանիսին տուգանեցին, հետո սկսել են ես իբրեւ ասեմ, սկսել են քիչ ամրագոտի գցել, ես Հայաստանում ես ուզում եմ վերադառնալիս ոստիկանության հետ խոսեմ եւ խնդրեմ իրենց ավելի շատ քաղաքացիների հետ աշխատեն, որ այդ ամրագատու մշակույթը կրկին վերադառնա։ Հայ մարդը ինքը մի ըմբոստ տեսակ է, հա, ինքը իրանով ինքը արդեն ամեն մեկը այդպես արտահայտություն կա, չէ, ինքը նախագահ է, ինքը թագավոր է, ինքը իրենց տան գլուխն է եւ այլն, այդ այդ ամբիցիաները մեկ-մեկ չի գցում։ Դժվար չէ։ Նույնիսկ ես եմ մեկ-մեկ մորանում գցեմ, ասեմ նկատողություն ունեմ, բայց ոստիկանները դա։ Հաճախ են կանգնացնում են, հա, իհարկե կանգնացնում։ Ո՞նց է հիմա ոստիկան, ցեք առաջ կանգնացնում էր, նախ ընդունենք, որ կային համարներ, որոնք չեն կանգնացնում։ Հիմա կան դա համարներ, որ մեքենա համանա, որ դա չի կարելի կանգնել։ Ես ճիշտ ասած, չէ, մասնավորի մասին ընդհանրապես խոս չի կարող լինել, որովհետև գիտեք ինչ, այդ լեկտի տեսակը իր Հայաստանի Հանրապետությունում, ես եսիմում տղեն է, կամ ես եսիմ ով է, հանրության կողմից մերժելի են դարել, այսինքն դա արելևս տրենդ է, ինչի, այսինքն այդ տեսակը, այդ որ տենց ինքը տենց ճռցնի, չգիտեմ, սիգնալ տա իրան լեկտի պայու, դա իրան առավելություն համարվի, Աբովյանի վրա կանգնի, փակի, դա արելևս առավելություն չի, դա արելևս ամոթ է։ Եվ դա այստեղ ենք փոխել մարդկանց մեջ, եւ մարդիկ են իրանք փոխել, ու դա գնալով պետք է զարգացնենք, իսկ այդ մարդիկ պետք է վերացող տեսակ լինեն, ու իթերևս կարծում եմ կան։ Դա հրաշալի է։ Լավ, հաջորդիվ Սփյուռքը սպասում է, որ ինքը պիտի մասնակիցը դառնա Հայաստանի շենացման այս գործընթացին։ Ըստ ձեզ Սփյուռքի հիմնական գործառույթը, ովքեր հիմա մեզ դիտում են, ամեն մեկը, Սփյուռքը հայի գործառույթը ո՞րն է Հայաստանի պետականության հարցում։ Ես կարող եմ ամենաբարձր աստիճանը ասել, դա վերադառնալ Հայաստան, որովհետև չվերադառնալու շատ կտրուկ պատճառ չկա, բայց կարող եմ ամենափոքրն էլ ասել, տարին գոնե մեկ անգամ պարտադիր այցելել Հայաստան, մեկ անգամ որոշել, որ գնալու եք Հայաստան հանգստանալ, որովհետև այս օրերին շատ ու շատ ծանոթներ, նոր ընկերներ, որոնց հետ այդտեղ ծանոթացել եմ, այցելում են Հայաստան, եւ ես ընդդեղից ֆիդբեքներ եմ ստանում, ստանում եմ էմոցիաներ, որոնք որտեղ որ ասվում է, որ այսուր ենք մենք եկել, եւ մարդիկ տուն են, բնակարան են սկսում գնել, շատ ու շատ բնակարանների գները իդեպ թանգացել է դրա պատճառով, շատ ու շատ հայեր վերադառնում են, իմ հերու բարեկամներից մեկը Ռուսաստանից վերադարձավ Հայաստան, եւ բայց դուք ընդունում եք, որ դա բարդ քայլ է, որ ասում են դուխով քայլ է, ու դա էլ տասնամյակներից էլ են դժոխի մեջով են շատ անցավ, պատասխան ունի, միգուցե ես շատ կողքից եմ նայում, բայց պետք է ասեմ, որ եթե մարդը մի օր որոշում է կայացրել իր սեփական տունը, իր օջախը, իր գերեզմանները, իր քաղաքը, իր բակը թողնել եւ գնալ Հայաստանից, կարծում եմ այն քայլը, որ ինքը պետք է ստեղ թողնի, այն ինչ որ կա եւ վերադառնա, երևի մի քիչ ավելի հեշտ է, քան այն ինչ որ ինքը նախկինում արել է, բայց այնուամենայնիվ նորից ուզում եմ կրկնել, ես հասկանում եմ ամեն ինչ, ես հասկանում եմ, որ դա նիստուկած կա, արդեն ինչ որ ձևավորված համակարգ կա, ընտանիք եւ այլը, դրա համար խնդրում եմ ուղղակի մեկ անգամ պլանավորեն, մեկ անգամ տարին այցելեն Հայաստան, ասեն, որ այս անգամ, չգիտեմ, Մալիբու չեն կետում, չգիտեմ, Վեգաս չեն կետում, Ֆլորիդա չեն կետում, մեկ անգամ Երևան են կետում, եւ այն ջերմությունը, որով որ Հայաստանի Հանրապետությունը կդիմավորի, այն մարդկանց
դեմքի արտահայտությունը, այն հանգստությունը, այն բավարարվածությունը, ընդհանրապես մեր արարած սարը, մեր քաղաքը, մեր արևը, մեր օդը, մեր ամեն ինչը, ես վստահ եմ, ինձ ապրնելու եւ պահի, որ տեսեք, ասում են 30 տարվա մեջ իշխանությունները կերեքեցին, այս արեցին, այն արեցին, ժողովուրդը սոցիալապես իջավ, կրթությունը իջավ, մշակութային անկում ապրեցինք։ Նախ եթե ընդունում եք, որ այդպես է, եթե չէ, ուրիշալ, եթե ընդունում եք, կարծում եք դա մենակ 30 տարվա, թե նաև դրան կարելի է գումարել, ասենք 73 տարվա սովետական ժամանակաշրջանը կամ պետականություն չունենալու ժամանակ, ու այսպես կարան գնանք, հասնենք միջազգային սովետով Հայաստան։ Դուք ո՞նց եք վերաբերվում այս պատմական ընթացքներին։ Ես պատմական ընթացքից պետք է առանձնացնեմ միայն այդ ձեր ասած 30 տարին, որովհետև Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ ինչու ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, բայց ավելի շատ ուզենամ վերջի ժամանակահատվածին կենտրոնանալ, որի ամենամեծ ականատեսն եմ եղել։ Իրենք մարդու որակը փոխելու ուղղությամբ դեպի վատը փոխելու բոլոր քայլերը արել էին։ Սերժը ուզում էր, որ որևիցե մարդ, որը որ բարոյականություն ունեցող, հեղինակություն ունեցող չմնա, գոյություն չունենա Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու՞։ Որ մնա մենակ ինքը որպես մի մարդ, որը որ լուծում է տալիս, որ մրցակից չունենա, որ չկա, վտանգ չլինի, ոչնչացնի հայ մարդու տեսակը։ Բայց հայատացությամբ է զբաղվում այդ մարդը։ Չէ, ինքը կարծում եմ ինքը իրեն էր ապահովագրում եւ ինքը իրեն փորձում էր այդ տենց երկար կյանք տար, թե քաղաքական առումով, թե որպես, չգիտեմ, երկրի ղեկավարի պաշտոն զբաղեցնող մի անձնավորություն, եւ ոչնչացնում էր հայ մարդու ինքնասիրությունը, արժանապատվությունը։ Հայերը չեն լքել մեծամասամբ 99%, ես վստահ եմ, իրենք չեն լքում իրենց հայրենիքը ուտելու համար, փորի խնդիր չէ, սա արժանապատվության, արդարության պատճառով էր, որ մարդիկ այդ արդարությունը չտեսնելով ներքուս գնում էին Հայաստանի Հանրապետություն։ Իսկ ինքը ամեն ինչ անում էր, որովհետև զարգացած Հայաստանը, զարգացած քաղաքացին, արժանապատիվ քաղաքացին, չգիտեմ, ինքնասիրություն ունեցող քաղաքացին իր բնական թշնամին էր, որը որ մի օր կանգնելու էր իր դեմ, եւ փառք Աստծո մենք կարողացանք մի տարի առաջ այդ մարդկանց, ովքեր որ մնացել էին, ովքեր ու մեջ որ այդ ամենը մնացել էր, միավորել եւ կանգնեցնել այն պրոցեսը, որը որ սկսել էր։ Մի բան էլ ասեմ, այ հաճախ խոսում են երիտասարդ լինելու մասին, չէ՞, ասում են թիմը շատ երիտասարդ է, այդ երիտասարդների մեջ մենք կարողացանք գտնել այդ մարդկանց, որոնց որ չէին հասցրել համակարգով փչացնել, որտեվ մի մասին ուղղակի արտաքսել էին Հայաստանի Հանրապետություն, մի մասին գնել էին կանխի գումարով, հա, իսկ մյուս մասին ուղղակի ստորացրել եւ ոչնչացրել էին։ Մենք ունենք 1.5 րոպե գովազդային դատար հայտարարություն, եթե հնարավոր շատ կարճ։ Ինչպես եք վերաբերում Լևոն Տեր-Պետրոսյանին, հնարավորինս կարճ, Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, որպես նախկին ղեկավարներ, որոնք ապրել են։ Դե իրենք երեքն էլ տարբեր են։ Դե դրա համար եմ ասում, երեքն ինչպես եք վերաբերում։ Կարող եմ ասել, որ դե Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը միակ մարդն է, որ 91 թվականին ընտրված է եղել, կրկնում եմ 91 թվականին, որտեղ 96 թվականի ընտրությունները մեծ կասկածներ են, եւ կարող եմ ասել, որ շատ վատ նախադեպ եւ հիմք է դրել հետագա զարգացման, ինչպես նաեւ լավն էլ պետք է ասեմ, այնուամենայնիվ պատերազմող երկրի եւ երկրի կայացման մասում իր ներդրումը մեծ է եղել, կամ համ լավը կարող եմ ասել, համ վատը։ Ես երկրորդ եւ երրորդ նախագահ Հայաստանի Հանրապետությունում չեմ ճանաչում, որովհետեւ ոչ Ռոբերտ Քոչարյանը չի հաղթել Կարեն Դեմերչյանին, չի հաղթել Ռաֆի Հովանեսյանին, Սերժ Սարգսյանին, նույն Ստեփան Դեմերչյան չի հաղթել Սերժ Սարգսյանը, Ռաֆի Հովանեսյան չի հաղթել նույն Լևոն Տեր-Պետրոսյանին, ու Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Նիկոլ Փաշինյանը մեր նորանկախ պետականության մեջ միակ լեգիտիմ ղեկավարներ։ Այո, բայց այն լեգիտիմ այն առումով 91 թվականի ընտրությունների մասին ես չէի ուզենա Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Նիկոլ Փաշինյանը անունը նույն նախադասության մեջ դնել, որովհետեւ իրենք այսօր փորձ է արվում ինչ որ ձևով կապել, փող կապել եւ այլը, թե որ իրար հետ էին այդ Լևոն Տեր-Պետրոսյանի խմբը, դե այնտեղ որ վերցնում ես պատմության սկզբի ժամանակահատվածում բոլորն էլ իրար հետ էին։ Իմաստը Նիկոլ Փաշինյանը ստեղծել է պրոյեկտն այդ ակտիվ թեմայա քննարկում։ Լավ, Սերժ Սարգսյանի հետ պայմանավորվեմ իր ընտանիքին եւ իրան ոտենց վերացնի դա։ Մազախիզմ է, դա քաղաքականություն չի։ Դե ամեն ինչ էլ ասում են, բայց ժամանակ ամեն ինչ տեղ է գցում։ Հիմա
միջոցներ եք ձեռնարկում բացատրելու հային, որ չէ, դու գնահատված եք, այ արժանապատիվ հայն է, իրականը, նա պետք է աշխատի, նա պետք է վայելի կյանքը։ Քաղաքացին ընդունում է այդ պատգամները իշխանության կողմից ներկայացված, թե ինքը ասում է, չէ, ստանը մնամ, դու կարեք իմ տեղը ամեն ինչ, իմ թոշակը մենակ բարձրացրեք, իմ աշխատավարձը բարձրացրեք, ես ինձ մնամ տանը, ոչ մի բան հետ կապ չունենամ։ Դե մենք առաքելություն ունենք, մենք այդ առաքելությունը պետք է իրականացնենք, այդ առաքելությունը բացի հեղափոխությունից, այ ձեր ասածը նաև հասցնելն է։ Մենք մարդու հետ վերաբերվում ենք նաև, որ ինքը հասկանա, որ ինքն է որոշող, այսինքն այդ գոռոզությունը մեր մեջ չկա, այդ պաթոսը չկա, մենք տարբեր միջոցներով շքախմբերով չենք շրջում, մեր պաշտոնյաները այտենց գորոզ իրենց չեն պահում, լկտի իրենց չեն պահում, մենք քաղաքացու նկատմամբ հարգանքով ենք։ Քաղաքացին փոխադարձ հարգանքով է, պարոն Սմանյան։ Դե գիտեք ինչ, մարդը ընդհանրապես մարդուն ինչ տալիս ես, հակառակը ստանում ես, այսինքն եթե դու ժպիտ եւ հարգանք տվես իր մարդուն, ինքը դրանով կպատասխանի, թե չի պատասխան, մի հատ էլ տուր, մի հատ էլ տուր, այնքան միջև ինքը նույնով պատասխանի։ Բնական է, չեմ խոսում այն մարդկանց մասին, որոնք որ գումարով կամ չգիտեմ ինչ որ նպատակամղված եկել են, որ ինչ որ բան փչացնեն։ Նայեք, ոստիկանի վրա մենք բղավում ենք, ոստիկանի դու պիտի բան, դու ինձ միացա, ես իմ երկինն եմ, ասենք բոլորս ապրում ենք Միացյալ Նահանգներում, հերոսադիտողներն են կփաստեն, դու այստեղ եթե ոստիկանին, թե դու անգամ ոչ թե դիպչես, եթե անգամ մի քիչ ուրիշ ձև նայես, դու արդեն խնդիրներ կարաս ունենաս իրավական հարթության։ Որևիցե մարդ, որևիցե չինովնիկ, որևիցե աշխատակից, որևիցե պետական հիմնարկի անսխալական չէ, ինչպես նաև մենք բոլորս անսխալական չէ, բայց երբ որ դու գողավում ես ոստիկանի, չգիտեմ, որևիցե մեկի վրա, ինչ բան անիմաստ է, էլի, այսինքն ուզում ես ինքնը հաստատվես, դու բղավում ես Հայաստանի Հանրապետության վրա, որովհետև եթե ինքը ներկայացնում է պետությունը, դու բղավում ես քո պետության վրա, այսինքն դու բղավում ես իմ, քո եւ քո ընտանիքի վրա, դու պետք է հասկանաս, օգնես եւ կայացնես քո պետությունը, եւ եթե ինչ որ ոստիկան մնացել է հին տրամաբանության մեջ, հա, դու պետք է դու քո առաքելությունը, յուրաքանչյուր հայի առաքելությունը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ուժեղացնելը որպես պետություն, որտեղ մենք թշնամիներով շրջապատված ենք եւ ամեն տենց հարվածը թույլատրելու Հայաստանի պետականությունը։ Ասենք ներկայիս իշխանությունը մեղադրում են նախկին որոշ կադրերի պաշտոն տալ, օրինակ Վալերի Օսիպյան, մի շարք անուններ կարանք էստեղ տանք։ Քիչ առաջ ասում էինք, որ երիտասարդ թիմը հնարավորինս անարատ է, նախկին համակարգի մեջով չի անցել, ուստի որոշակի բաներից ձեռնպահ է մնացել։ Ինչպես կգնահատեք այդ մարդկանց պաշտոններ տալ։ Տեսեք, նախ եւ առաջ թե Վալերի Օսիպյանը, թե որևիցե պետական կառույցի հետ կապված, պետք է ասեմ, որ մարդիկ, ովքեր որ նշանակվել են, ընտրվել են այն տրամաբանությունից ելնելով, որ իրենք կոռուպցիոն սխեմաների հետ խառնված չեն եղել։ Եվ այսպես ասած չեն ներկայացնում եւ չեն ներկայացրել մեծ առումով նախկին իշխանությունը, հա, Վալերի Օսիպյանը աշխատել է, ոստիկան է եղել, ինչպես նաև տասնյակ հազարավոր ոստիկաններ, բայց ինքը կոռուպցիոներ չէ, չի կարելի ասել, որ ինքը կոռուպցիոներ է, իր մասին չեմ ուզում երկար խոսել, որտեղ վարչապետը դրա պատասխանը տվել է, բայց կա օրենք, որը պահանջում է, որ դու կարող ես ոստիկանապետ կամ ԱԱՑ-ի պետ, տնօրեն կամ որևից այլ նշանակես մարդու, ով ունի համապատասխան կոչում եւ վերջի 3 տարվա ընթացքում հանդիսացել եւ այլ եւ այլ եւ այլ։ Ոստի նշանակումներ անելիս հաճախ այդ տրամաբանությունից եւ պարտադրված օրենքից ելնելով նշանակումներ են արվում, բայց եկեք մի բան հասկանանք, հա, որտեղ է անցնում այն գիծը, որ մենք պետք է այս մարդուն նշանակենք կամ չնշանակենք։ Այդ գիծը իմ համար անցնում է քաղաքական առումով, այսինքն իմ համար այն մարդը, որը քաղաքական Սերժ Սարգսյանի քաղաքական թիմի ներկայացուցիչ է եղել եւ Սերժ Սարգսյանը ներկայացրել, իմ համար այդ մարդիկ անընդունել են, բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող գործից ազատել բոլոր ոստիկաններին, բոլոր ուսուցիչներին, որոնք ընտրությունների ժամանակ եւ տնօրեններին, որոնք ընտրությունների ժամանակ միջամտությունները, բոլոր պոլիկլինիկաների ղեկավարներին եւ վերջի վերջո, բայց ինչ ենք անելու այն մարդկանց հետ, ովքեր տեսել են եւ լռել են, ովքեր տեսել են, որ իրանց շենքում գումար են բաժանում կամ գումար են վերցրել, կամ գումարը տեսել են, որ բաժան եւ լռել են։ Տիկիններ էին տետրել գալիս պլյուսում մինուսը։ Ինչ պետք է անենք, այսինքն պետք է սկսենք բոլոր մարդկանց նկատմամբ ինչ որ մի բան սարքենք, 33 թիվը սովետական միություն չի կարա, որտեվ Հայաստանի Հանրապետության մարդը ամենամեծ արժեքն է եւ մարդկանց քանակը բավականին քիչ է եւ ընտրությունը, մենք խոսում ենք դրա մասին քիչ առաջ, ընտրությունը շատ դժվար է։ Մոտենալով ավարտին, տեսեք լրատվամիջոցները, քանի որ ասցիք նախքին մերժված ուժերը
ամբողջ մեդիան պատկանում է մեծ հաշվով նախին մերժած ուժերին։ Դե մենք ոնց ունենք։ Ոնց մեդիան թելադրում է հասարակական կարծիքը, ինչ են խոսում, տունը հավաքելուց գինը ինչա մտածում, ճաշեփելուց ինչա մտածում։ Առաջ ոնց էր, բոլոր մեդիաները պատկանում էր իշխանությանը։ Իշխանությանը։ Բայց մի Facebook-յան լայֆով եւ selfie stick-ով մենք մարդկանց ասացինք, որ իրականությունը սա է։ Եվ հանեցիք փոստը, հիմա էլ պատկանա։ Լավ, նայեք, եթե Սերժ Սարգսյանը երրորդ ժամանակաշրջանի չհավաքներ, կլիներ այն ամենը ինչ եղավ։ Ըստ ձեզ, ինքը ինչու մի հատ կադր չընտրեց, չաճացրեց այս տարիներ, ըստ ձեզ։ Ես չեմ կարող իր տեղը պատասխանել, ինչու տունը նվիրեց։ Ինչու հայտարարել տունը ինքը իրան նվիրեց, հետո տնից հրաժարվեց։ Ինչու հայտարարեց, որ ինքը չի լինելու, հետո նորից բան արեց։ Չէ, գիտեք ինչ, իրականում հեղափոխության ժամանակ շատ բաներ Աստծո օգնությամբ վստահ եմ համընկավ եւ շատ ճիշտ գործեց եւ հայի բախտը, հայ ժողովրդի, հայ պետականության բախտը պետք է բերեր եւ ինքը մի նոր շունչ ստանար եւ այս հեղափոխությունով մենք ապացուցեցինք, որ մենք հազարամյակներ շարունակ պատմություն ունենալով հանդերձ այսօր եւս ապրելու եւ պետականություն ունենալու իրավունք ունենք եւ դա եւս շարունակվելու է։ Քանի որ ունենք 2 րոպե, պարոն Սիմոնյան, ինչ կասեք այն մարդկանց, ովքեր այ մարդը բան չփոխվեց էլի, բա մենք չկա տենց մարդ, ես չեմ հավատում, եւ բոլորն էլ ոստայ են, որ բանա փոխվել։ Ես կոչ եմ անում լինել մարդկանց ավելի հանդուրժող, ավելի բարի, չլսել այն ամենը, ինչ որ այն բոլոր բամբասանքները, որոնք խոսում են։ Մենք պարզ ենք, մենք բաց ենք, նույնիսկ մեր սխալի մեջ մենք անկեղծ ենք, եւ ես գիտեմ, որ իրենք բոլորը իրենց մեջ ներքին իրենց ձայնը դա ասում է եւ իրենք դա գիտեն։ Ուղղակի պետք է մի քիչ ժամանակ, եւ մենք խոսում ենք քիչ առաջ միջման ժամանակ, որ 30 տարի մենք համբերել ենք, հա, 30 տարի մեր երկիրը ավերվել է, եւ ընդհանրապես մի փոքր ժամանակ է պետք, եւ որպեսզի մենք նախ կանգնեցնենք այն, ինչ որ եղել է, այն համակարգը, որը տասնամյակներ դրվել, կանգնեցնենք եւ նորը կառուցենք եւ թողնենք մեր սերունդներին, մեր երեխաներին, մեր ազգի։ Ցավոք ժամանակը սպառում եմ, այսինքն հարցեր ունեմ կոնկրետ Քոչարյանի ասած տնտեսական աճի հետ կապված, Սերժ Սարգսյանի հայտարարությունների, Արցախի հիմնախնդրի, օթանավական շահագործելու Սևանի հիմնահարցի, մի խոսքով բազմաթիվ։ Միգուցե լավ է, որ այդ մարդկանց մասին չենք խոսելու։ Դե ուրեմն ես լավատեսական նոտով ավարտենք։ Հարգելի բարեկամներ, պարոն Ալեն Սիմոնյաններ իմ զրուցակիցը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ, շնորհակալ եմ անկեղծության համար, շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, վստահ եմ ենք առիթներ կունենանք զրուցելու։ Բարի։ Դե ընկերներ, հաղորդման ամփոփումը կլինի դաթարից հետո, չփոխեք ալիքը։